Եթերում լորու Մարսպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Ինչպես միշտ անցնող շաբաթն էլ մարզում աչքի ընկավ իրադարձություններով, սակայն մինչ դրանց անդրադառնալ այսօր Մարսպետարանում տեղի ունեցած ամեն շաբաթի աշխատանքային խորհրդակցության մասին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները խորհրդակցության առաջին եւ ամենակարևոր թեմա Լոռու մարզի 3 համայնքում ղեկավար, 2-ում համայնքի ավականու անդամ, իսկ 1-ում 2-ը միասին են ընտրել։ Մարզպետի առաջին հարցը վերաբերում էր ընտրությունների անցկացման, որակին ձևակերպումը հետեւյալն է՝ պատշաճ մակարդակով։ Այսպիսով Ախնի Ձորում եւ Գեղասարում համայնքի ղեկավարի պաշտոնում կլինեն վերընտրված գյուղապետերը, իսկ Հայ Աղդանում ընտրությունները արտահերթ էին 7 տասնյակից ավելի ձայնով, ՀՀԿ-ական Արամ Ջանջուղազյանն է դարձել համայնքապետ։ Բլագադառնոյ համայնքում ընդամենը 11 կողմձայնով Աշոտ Ավետիսյանն է ստանձնել գյուղապետի պարտականությունները։ Լոռու մարզպետը շնորհավորեց նորընտիր ղեկավարներին, հույս հայտնելով, որ համատեղ աշխատանքը կլինի առավել արդյունավետ։ Նոր ղեկավարներից գլխավոր պահանջը սեփական եկամուտների լավ հավաքագրումն է, եւս մեկ պահանջ այս անգամ արդեն փոխվարչապետից եւ բոլոր համայնքապետերին։ Համայնքապետարանները պարտավոր են օրեգոնե մեկ անգամ ստուգել համայնքի էլեկտրոնային հասցեն եւ, որ ամենակարևորն է, նամակներին պատասխանել սահմանված ժամկետներում ու կրկին սեփական եկամուտների վատ հավաքագրում։ Մարսպետը այս անգամ էլ դժգոհ է, ստեղծված իրավիճակը պարզապես անընդունելի է։ Նախորդ տարվա ցուցանիշից 22 միլիոն դրամ հետ ենք միայն հողի հարկով։ 5 ամիսա խոսում են հողի հարկը համայնքի ղեկավարների կողմից, որ պիտի աշխատեն այդ մարդիկ, ընդհանրապես աշխատանքի արդյունք։ Ինձ վստահեցնում է, որ լավ կլինի, բոլորը խոստացել են, բոլորը խոստացել են։ Եթե խոստացել են, ամեն տարի մենք հետ ենք դնում։ Հունվար, փետրվար ամիսներին 10 միլիոն հետ էինք։ Ես ասեցի, եթե այսպես շարունակվի, մինչև տարեվերջ ինչ ենք անելու։ Ես մենա խոսում եմ նախորդ ամսվա, նախորդ տարվա հետ համատության մեջ դրված։ Իսկ եթե պլանի հետ ենք համեմատում, 30 միլիոնից ավել հետ ենք։ Խորհրդակցության ընթացքում քննարկման հարթակում էր նաև կրթության ոլորտը, ավարտական քննություններ են դպրոցներում, որը կրթության վարչության ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Դեռևս սահմանված կարգը չի խախտվել, միակ խնդիրն այն է, որ դասերից բացակայող աշակերտների թիվն է մեծ, նրանք 92-ն են, և բացակայել են ավելի քան 100-ից 200 դասաժամ։ Նրանց համար քննությունների անցկացման այլ կարգ է գործում։ Մարզպետը հանձնարարեց ճշտել բացակայելու պատճառները և լուծումներ գտնել խնդրի վերացման համար։ Հիմա գյուղատնտեսության ոլորտից կարկուտից տուժած համայնքներին կառավարությունը դիզվառելիքի եւ պարտանյութի տեսքով օգտակար կլինի։ Գյուղատնտեսության վարչության առջև խնդիրը դրված ապահովել, որ աջակցությունը հասցեական առանց որևէ խնդիրների տեղ հասնի։ Եվս մեկ ուրախալի նորություն՝ Glendale Hills-ը կվերսկսի աղետի գոտու շինարարությունը։ Մինչև օգոստոսի 1-ը շահագործման կանձնվի 73, իսկ այս տարվա ընթացքում եւս 100-ից 110 բնակարան։ Համենայն դեպս այդպես են խոստացել, եւ խորհրդակցության վերջին հարցը գյուղական համայնքների բնակիչները ահազանգում են սելավատարերի վրա կառուցված ապօրինաշինությունների պատճառով խնդիրներ են առաջանում։ Մարզպետարանից առաջիկայում շրջաբերականներ կուղարկվեն համայնքներ ապօրինաշինությունները դադարեցնելու պահանջով։ Ինչ վերաբերում է Վանաձոր Ալավերդի միջպետական Մայրուղու սողանքավտանգ հատվածին, ապա մարզպետը նշեց, որ ներկայումս համապատասխան մարմինների կողմից ուսումնասիրություններ են կատարվում խնդրի լուծման արդյունավետ տարբերակ գտնելու նպատակով։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետն անցյալ շաբաթ հյուրընկալեց Հայաստանի Հանրապետությունում Մեծ Բրիտանիայի Միացյալ Թագավորության համատեղ դեսպան Քեթրին Ջեյն Լիչին։ Դեսպանի խնդրանքով մարզի ղեկավարը ներկայացրեց առաջիկա տարիներին մարզում իրականացվելիք ծրագրերն ու մարզի զարգացման համար գերակա ուղղություններ համարվող հանքարդյունաբերության, գյուղատնտեսության և տուրիզմի բնագավառներում իրականացվող աշխատանքների ընթացքը։ Արթուր Նալբանդյանը նշեց, որ Լոռիում հանքարդյունաբերությունը դարերի պատմություն ունի, և հանգամանորեն ներկայացրեց Թղուտի հանքավայրի շահագործման ծրագիրը, Աղթալայի լեռնահանքարստացուցիչ կոմբինատի, Ալավերդու ACP, Արմանիսի, Սագամար ընկերությունների գործունեությունը։ Մարզպետը վստահեցրեց, որ հանքարդյունահանող ընկերությունները բնության հասցված վնասները մեղմելու նպատակով բնապահպանական լուրջ ծրագրեր են իրականացնում։ Նա այս առումով կարևորեց նաև հասարակական կազմակերպությունների դերը, որոնց հետ համագործակցությամբ կարելի է հասնել ցանկալի արդյունքի։ Լոռու մարզպետի հետ հանդիպման ժամանակ մեր երկրում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը ևս կարևորել էր բնապահպանական խնդիրները, ուստի Արթուր Նալբանդյանն առաջարկեց մարզպետարանի երկու երկրների դեսպանների, հանքարդյունաբերող ընկերությունների և բնապահպանական հասարակական կազմակերպությունների մասնակցությամբ այդ թեմայով քննարկում կազմակերպել։ Դեսպանը պատասխանեց, որ իրենք ևս պատրաստ են աջակցել հանքարդյունաբերողների և քաղաքացիական կառույցների միջև համագործակցությանը։
Դեսպան նաև կարևորեց կառավարության աջակցությամբ Մոտկորի ենթաշրջանում և Ստեփան Ավանի տարածաշրջանում իրականացվող գյուղատնտեսական կոոպերատիվների ֆերմերային տնտեսությունների ստեղծման անասնապահության կաթյուկ ատնամթերքի արտադրության զարգացմանը խթանող ձեռնարկումները։ Այս առումով նա չբացառեց նաև բրիտանական տարբեր կազմակերպությունների գործարար ոլորտի հետ համագործակցությունը, տարաբնույթ ծրագրերի իրականացման և ներդրումների հնարավորությունը։ Մարզպետանի զարգացման ծրագրերի և վերլուծությունների բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը ներկայացրեց տուրիզմի բնագավառում իրականացվող ծրագրերը։ Նա նշեց, որ ՊԱԿ-ի հետ գործակցության շրջանակներում Թումանյանի տարածաշրջանում ստեղծվել է տուրիստական կենտրոն, որի հանդիսավորվածությունը տեղի կունենա Արաչիկայում։ Ստեղծվել է նաև տուրիզմի զարգացման հիմնադրամ։ Ռիոնալ ռեգիոնի աջակցությամբ ծրագրերն իրականացվում Ստեփան Ավանի տարածաշրջանում։ Եթերում մարզպետարանի ժամն է։ Դեռևս ապրիլին Լոռու մարզպետարանի և World Vision Հայաստան կազմակերպության համագործակցության շրջանակում տեղի ունեցավ Լոռու մարզում զբոսաշրջության զարգացում թեմայով աշխատաժողով, որի նպատակն էր մեկ վայրում համախմբել մարզում զբոսաշրջության ոլորտի տարբեր օղակներում գործող կազմակերպություններին, միասին քննարկելու առկա իրավիճակը, զարգացման հնարավոր խոչընդոտներն ունեցած ռեսուրսները։ Հունիսի 6-ին տեղի ունեցել Լոռու մարզում տուրիզմի զարգացման աջակցող միջազգային և հասարակական կազմակերպությունների հանդիպում, քննարկում։ Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը տեղեկացրել է, որ այդ ուղղությամբ ակնառու քայլեր են կատարվում։ Մասնավորապես Ֆրանսիայի ՊԱԿ-ի ռեգիոնի աջակցությամբ Ալավերդիում հիմնվել է տուրիստական գրասենյակ։ Ծրագրեր են իրականացվում նաև World Vision կազմակերպության Ֆրանսիայի Ռիոնալբ ռեգիոնի աջակցությամբ և այլն։ Մարզպետանի զարգացման ծրագրերի և վերլուծությունների բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը կարևորեց տուրիզմի բնագավառում ծրագրեր իրականացնող կազմակերպությունների համագործակցությունը, որպիսի նրանք ոչ թե կրկնեն մեկը մյուսին, այլ գործեն ընդհանուր դաշտում, լրացնելով մեկը մյուսին։ Հանդիպմանը բարձրաձայնվեցին ենթակառուցվածքների զարգացման անհրաժեշտությունը, սպասարկման որակի բարելավումը և այլն, որոնք առաջնահերթ լուծման կարիք ունեն։ Քննարկման արդյունքում ձեռք բերվեցին պայմանավորվածություններ, հստակեցվեցին առաջիկա անելիքները։ Այսօրվա նպատակը նաև հավաքել միջազգային կազմակերպություններին և հասկանանք, որ կազմակերպությունը ինչ ծրագրով է այսօր Լոռու մարզում հանդես գալու, առաջի հերթին նախ տեղեկացվածության բարձրացում, որպեսզի բոլոր ծրագրերի ներկայացուցիչները իրար իմանան կոնկրետ որ ծրագիրը ինչ գործողություններ է իրականացնում, սա բերում է նրան, որ կրկնությունները բացառենք։ Կոնկրետ բոլոր աշխատանքների համակարգման խնդիր ունենք, դրա համար սա զուտ աշխատանքային քննարկում է, որ կազմակերպել ենք, դրանք կհետևեն հաջորդ հանդիպումները և համայնքների հետ և հետո ծառայություն մատուցող կազմակերպությունների հետ։ Շարունակում ենք թողարկումը։ Երեխաների իրավունքների պաշտպանության օրն աննախադեպ սուքով նշվեց մարզի գրեթե բոլոր համայնքներում։ Լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ երեխաների իրավունքների պաշտպանության նվիրված տոնական միջոցառումները կշարունակվեն վերածվելով միամսյակի։ Այս տարի հունիսի 1-ը նշվեց ավելի մեծ շուքով Լոռու մարզում կազմակերպած միջոցառումները հանրապետությունում լավագույններից էին նկատել Լոռու մարզպետը։ Վերջինիս աշխատասենյակում են մարզի մեծ բնակավայրերի համայնքապետարանների, ոստիկանության և այլ ոլորտների աշխատակիցներ։ Նրանց աշխատանքը արժանացել էր մարզպետի ուշադրությանը։ Օրինակելի աշխատելաոճի համար մարզպետը շնորհակալագրերի արժանացրեց Ստեփան Ավանից Էլիա Սիմոնյանին, Սպիտակից Անահիտ Գյուրզայանին, Վանաձորից Գագիկ Սիմոնյանին, Լեռնուհի Գևորքյանին, Ալավերդուց Սասուն Խեչումյանին, Պարգևատրվեց նաև Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօթի հաստատության տնօրեն Հասմիկ Ներկարարյանը, ոստիկանության անչափ հասների գծով մի շարք աշխատակիցներ, բնականոն համայնքային զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Էդգար Սարգսյանը ևս պարգևատրվեց։ Շնորհակալագրի արժանացավ նաև Տրոյա Կրեդո գովազդային գործակալության տնօրեն Դիաննա Մարտիրոսյանը։ Շնորհակալագրերով պարգևատրվածները կարևոր են համարում մարզպետի ուշադրությունը, սա կստիպի ավելի լավ աշխատել վստահեն վերջիններս։ Բարձր գնահատանք էր աշխատանքի, ի դեմս ինձ ողջ այն մարդկանց, ովքեր ինձ հետ աշխատում են երեխաների համակարգում։ Սա միայն իմ գնահատականը չէր, այնուամենայնիվ շնորհակալ են բոլորս ուշադրության համար։ Արդեն մի քիչ ավելի, երբ որ զգում ես, որ պետությունը քո կատարած աշխատանքը գնահատում է, որովհետև սա պետական մակարդակում էր, ինքը ենթադրում է ավելի պարտավորեցնող աշխատանք, ավելի պատասխանատու։ Արթուր Նալբանդյանը ներկաներին ևս մեկ անգամ հիշեցրեց, որ երեխաների հետ կապված ցանկացած հարց մարզպետարանի ամենօրյա ուշադրության կենտրոնում է, մարզպետի խոսքով, քանի դեռ մեզանում ունենք իրավախախտ պարտուսից դուրս մնացած անբարեհույս վարքակցով երեխաներ, չպետք է հանգիստ լինենք, նրանց ճակատագրով պետք է անհանգստանա յուրաքանչյուրը, ցանկացած ուշադրություն կարևոր է, ասում է Նալբանդյանը։ Հրավիրված էին հատկապես համայնքներում մշտական գործող հանձնաժողովների ներկայացուցիչները, դա այն հանձնաժողովն է, որ զբաղվում է երեխաների հոգաբարձությամբ և խնամակալությամբ։
մենք որոշեցինք, որ անպայման այդ հանձնաժողովների ներկայացուցիչներին հրավիրենք եւ պարգեւատրենք, իհարկե չէին կարող չանտեսել նաեւ ոստիկանության կատարած աշխատանքը, որը անչափահասների առումով մեծ ահռելի աշխատանք է կատարում, եւ այստեղ շատ կարեւոր է մեզ համար համայնք ոստիկանություն, կրթության ոլորտ, համագործակցությունը, եւ այդ ճիշտ համագործակցության դեպքում շահում է մարզի բնակչությունը, շահում են մարզի երեխաները։ Սա էր հիմնական պատճառը, որ մենք որոշեցինք, որ անպայման պարգևատրենք և նրանց կատարած աշխատանքը ինչ-որ չափով գնահատենք։ Վերադառնալով հունիսի 1-ին կազմակերպված միջոցառումներին, Արթուր Նալբանդյանը նշեց, որ այս տարի առավելապես աչքի են ընկել Վանաձորը, Սպիտակը և Ստեփանավանը, պետք է հասնել նրան, որ միջոցառումները համատարած լինեն և դեռ ավելի բարձր որակով։ Ի վերջո դրանք երեխաների համար են, բացի զվարճալի լինելը, միջոցառումները պետք է լինեն նաև ուսուցողական և կրեն դաստիարակչական բնույթ, կարծիք հայտնեց Լոռու մարզպետը։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ 22 տարի առաջ Ֆրանսիայի Հանրապետության նոր ՊԱԴ գալե դեպարտամենտից պատվիրակություն էր ժամանել երկրաշարժից տուժած Վանաձոր, աղետից հետո բնակչության հոգեբանական մարդասիրական օգնություն ցուցաբերելու նպատակով։ 1998 թվականից Վանաձորի թիվ 3 և 18 գիշերօթիկ դպրոցների և նոր ՊԱԴ գալե դեպարտամենտի մանուկների տուն հաստատության միջև բարեկամական կամուրջ գծվեց։ Համատեղ ծրագրերի մաս են կազմում նաև 2 տարին 1 կազմակերպվող հեծանվարշավները։ Այս տարի ևս հուլիսի 8-ին Ֆրանսիայի Հանրապետության դեսպանատան մոտ կմեկնարկի պատանիների համատեղ 9-րդ հեծան Վարշավը դեպի Լոռիմ, որի 60 մասնակիցներից 27-ը ֆրանսիացիներ են։ Ծրագրի իրականացման նպատակով հունիսի 5-ին նոր ՊԱԴ գալե դեպարտամենտի պատվիրակության ներկայացուցիչները հանդիպեցին Լոռու մարզպետին։ Հանդիպմանը մասնակցում էին Հայաստանի լեռնային հեծանվասպորտի ֆեդերացիայի նախագահ Մարտին Շարբաթյանը, Վանաձորի երեխաների խնամքի տարբեր հաստատությունների ներկայացուցիչներ։ Անցնող շաբաթվա մարզային արտակարգ իրադարձությունների քրոնիկոնը։ Վերջին մեկ ամսում մարզում տեղատարապանձրևները և կարկուտը սովորական երևույթ են դարձել։ Հունիսի 2-ի ուշ երեկոյան հորդարատանձրևն ու կարկուտը ուղեկցվել են փոթորկով, որի հետևանքով տուժել են Տաշիրի տարածաշրջանի գյուղերը։ Առավելապես վնասներ են կրել Տաշիր քաղաքի, Նովոսելցովո և Սարատովկա գյուղերի բնակիչները։ Գյուղացիներն ասում են, որ երբևէ նման հզորության փոթորիկ չեն տեսել։ Արդյունքում արմատախիլ են արվել ծառեր, շրջվել են առանձնատների տանիքներ, կոտրվել դռներ ու պատուհաններ, շրջվել թիթեղյա տնակներ, անգամ ավտոմեքենաներ։ Առանձնատներ լցվող անձրևաջրերն էլ լրացրել են պակասը։ Հորդարատանձրևից նաև սելավաջրեր են գոյացել, որոնք լցվել են բնակարանների նկուղներ և առաջին հարկեր։ Նույն օրը սկսվել են փրկարարական աշխատանքներ և հոսանքազրկված բնակավայրերի էլեկտրամատակարարման վերականգնման աշխատանքներ։ Լոռու մարզպետի հանձնարարությամբ ստեղծված հանձնաժողովը սկսել է վնասի չափերի գնահատման աշխատանքները։ Դե եկավել է ցունամին, եկա վերսես քրիշը տա մի րոպեվա մեջ, ոչ կարակ տենակ, ոչ բան։ Անցնող շաբաթ արտակարգ իրավիճակ էր ստեղծվել Վանաձոր Ալավերտի միջպետական ավտոճանապարհի 20-րդ կիլոմետրում, որտեղ տեղացած հորդարատանձրևի պատճառով առաջացած սելավը հունիսի 3-ի երեկոյան լցվել էր ճանապարհ, անհնար դարձնելով մայրուղով ավտոմեքենաների երթևեկը։ Լոռու փրկարարական վարչության, ճանապարհային ոստիկանության և Լոռու մարզպետանի համապատասխան բաժնի իրականացրած աշխատանքի արդյունքում նույն օրը երեկոյան 22:30-ին վերականգնվեց միակողմանի երթևեկությունը, իսկ հաջորդ օրն առավոտյան ճանապարհն ամբողջությամբ մաքրված էր և երկկողմանի երթևեկելի։ Ըստ Լոռու մարզպետանի տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Վարդան Գևորքյանի, դժվարին իրադրության մեջ իրենց լավ են դրսևորել ճանապարհաշինական և շահագործման Լոռու և Ալավերտու ընկերությունները, Լոռու մարզի արտակարգ իրավիճակների վարչության փրկարարները։ Դեպքի վայրում փրկարարական և վերականգնողական աշխատանքներին անձամբ հետևել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Հայաստանի ԱՄՆ Շրջանավարտների ասոցիացիան Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան ֆինանսավորմամբ Լոռու մարզպետարանի և համագործակցող այլ կազմակերպությունների աջակցությամբ Վանաձորի օրային կենտրոնում կազմակերպել էր աշխատանքային տոնավաճառ։ Տոնավաճառի նպատակն էր ստեղծել բարենպաստ միջավայր աշխատանք փնտրողների և գործատուների համար, նպաստել մարզի երիտասարդության մասնագիտական կողմնորոշմանը։ Լոռու մարզպետի անունից միջոցառման մասնակիցներին ողջունեց Տիգրան Բադոյանը։ Տոնավաճառի ընթացքում աշխատատեղեր էին ներկայացնում Հայաստանի ԱՄՆ Շրջանավարտների ասոցիացիան, Խաչվող ուղիներ հասարակական կազմակերպությունը, Ուրախ Արագիլ կազմակերպությունը, Զբաղվածության պետական ծառայության Վանաձորի տարածքային գործակալությունը, Վանաձորի պետական և Մխիթար գոհամասարանները և այլն։ Վանաձորցի 6-ամյա Սարի Բեկմոսինյանը տարիքի համեմատ օժտված է արտասովոր ֆիզիկական հնարավորություններով։ Նա հղինակ է 6 ռեկորդների, որոնք բոլորն էլ գրանցված են Հայաստանի Հանրապետության ջուսազնագրքում։ Անցնող շաբաթ հայրիկի ուղեկցությամբ փոքրիկ ջուսազունը մարզպետարանում էր, ուր սպորտի և մշակույթի բաժնի պետ Արամ Ռևազյանը մարզպետի անունից նրան շնորհավորագիր և նվեր հանձնեց։ Տարերից հեշ գիտես մեր հայկական այ
կարաս ասես, հա, կար։ Պապա, ինչո՞ւ ասես։ Չնայած ամռան առաջին ամիսն այնուամենայնիվ մարզի որոշ համայնքներում շարունակում են գարնանացանի աշխատանքները, որոնց թերևս կարելի է ամռանացան կոչել։ Այս և մնացած համայնքային լուրերը մեր հաղորդաշարի հաջորդ բաժնում։ Սպիտակի տարածաշրջանի Խնկոյան և Մեծ Պարնի գյուղերում շատ հողագործներ չեն հասցրել կարտոֆիլի ցանքս կատարել, դրան խանգարել է անձրևային եղանակը։ Ի տարբերություն Սպիտակի տարածաշրջանի Խնկոյան գյուղի, որտեղ հողերը քիչ են մշակվում, հարևան Մեծ Պարնի 1600 հեկտար վարելը հողերի շուրջ 85% մշակվում է։ Մինչ կարտոֆիլը ցանել այն հատուկ լույզույթով է ցանվում, որպեսզի միջատները չվնասեն սերմը։ Պերտներ որակյալ լինի, բացատրում են հողագործները։ Վարելահողերի հարևանությամբ տեղադրված են երկու հակակարկտային կայաններ, որոնք գյուղացուն հույս են ներշնչում, որ բերքը պաշտպանված կլինի։ Ալբերտ Պալյանը ևս մի քանի վարելահողերում կարտոֆիլի ցանքս է կատարել։ Ասում է, սերմացուն ափսոսել է, որոշել է հող վարձակալել ու կրկին ցանքս կատարել։ Չի կարելի նման սերմը հողին չանձնել, կամ դարձնել անասնատեր, կամ թափել։ Հարկաստո, քանի որ հողատարածությունը կա, դաշտը կա, սերմը կա, մենք է պարտավոր ենք ցանելու։ Այս պահին շատ լավ վիճակում է, միայն մեր վախը կարկուտն է, դե տեսնենք, դա արդեն կախված է բնությունից, եթե դա լինի մերը, ուրեմը բերք կունենա պարնեցին, հացատիկը, հազատի դաշտերը գտնում են շատ լավ վիճակում։ Վերջին օրերի անընդմեջ տեղումները խանգարել են կարտոֆիլի ցանքսին, բայց արդեն իսկ հողից դուրս եկած բույսի համար եղանակը նպաստավոր է, ասում է ֆերմերը։ Լավ վերք ստանալու համար հենց ցանքսից անմիջապես հետո կսկսվի մոլախոտերի դեմ պայքարը, ինչպես նաև միջատների դեմ սրսկումները։ Մեծ Պարնիում գյուղացիները չունեն դիզվառելիքի ու պարարտանյութի հետ կապված խնդիրներ, գյուղին բավարարում է նաև եղած տեխնիկան։ Հարևան Խնկոյանում գյուղ տեխնիկայի պակաս կա, շատերը հողատարածքները մշակում են ձեռքով, ինչն էլ դժվարություններ է ստեղծում։ Գյուղացիների մեծ մասի կարտոֆիլը դեռևս մառաններում է, ասում են 4 եղանակի կարոտ են ցանքս կատարելու համար, եւս մի քանի օր անձրևային եղանակների դեպքում կարտոֆիլի բերքն արդեն վտանգված կլինի, կարծում են հողագործները։ Կարտոշկա չեն ցանել ժողովուրդը, ժամանակ չի եղել ցանելու, մնաց չի դա։ Բա ինչի չեն ցանել։ Եղանակի պատճառով։ Խնկոյանցիների մեծ մասը վարելահողերն օգտագործում են որպես խոթարքներ և մշակում են միայն տնամերձ հողամասերը, այստեղ էլ շատ բան ցանել չեն հասցրել, ամեն օր անձրևներ են գալիս ու ուշացնում գյուղատնտեսական աշխատանքները։ Եվ որ շուտ ցանես, շուտ լավ բեր կստանաս, որ ուշ ցանես, ինչ կստանաս, կարողա ձուն գա, տենց պատամա, որ հուլիսին է ձունա եկե, շախտայա արե, ասենք սեպտեմբերին, չի հասունացել կարտոշկեն, օրինակ անցյալ տարի չհասունացավ։ Դրանից ի՞նչ է լինում։ Դրանից են ալնում, որակ չի լինում։ Որ բերքը ժամանակին չհասնի, ինչ որակ կունենա։ Հովանես Ղուկասյանի տնամերձայքում կարտոֆիլի ու մյուս մշակաբույսերի համար տևական անձրևները նպաստավոր են եղել։ Բույսերը փարթամացել են արդեն 2 անգամ, հասցրել է նաև փխրեցնել հողը։ Ասում է, ինքն ուրիշների նման չի քնել, դեռևս մայիսին, ինչպես որ Խնկոյանում գարնանացանի ճիշտ ժամանակն է, կատարել է կարտոֆիլի ու մյուս մշակաբույսերի ցանքսը, եթե եղանակը նպաստավոր լինի, իր ընտանիքն ապահոված կլինի, ասում է։ Շատ նորոշ է, գիտես որն է, ասիկամ արդեն ես 20 օրից կարամ ուդեմ, իսկ մարդորը չէ ցանա, ինչ ուդեմ, ուշ ցանածի որակը գտուժ է, կբեջը բարատ կեղնի, կարտոշկեն կպճանա, լավ լրիվ չի հասնի իրա նպատակին։ Խնկոյանցիների շատերն ասում են, որ իրենց գյուղի պայմաններում գարնանացան մշակաբույսերի ցանքսը եկամտաբեր չէ, Խնկոյանում ավելի շատ աշնանացան ցորենի ցանքս է կատարվում, արդյունավետությունն ավելին է, քան կարտոֆիլի դեպքում։ Մեր պայմաններում, մեր գյուղի պայմաններում եղանակը մեզ մոտ կարնանգլուխ կարուն է, ուրեմն անձրևային է, մեր հողերը սևահող են, մեր գյուղի տարածքի հողերը սևահող են, կարող է գյուղը բանը ունին, կարանցանեն, լուսաղբյուրը կարանցանեն, բայց մենք չէ, մեզ մոտ մենք կարնանացան շատ չնչին գցանենք։ Գյուղացիները հիշում են, որ վերջին անգամ մի քանի տարի առաջ է նման դեպք եղել, երբ հունիսին դեռևս կարտովիլի ցանքսը գյուղացիները չեն կատարել։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մարսի բարձրադիր գոտուց տեղափոխվենք ցածրադիր գոտի Թումանյանի տարածաշրջան։ Վերջին օրերի տեղատարապանձրևներն ու կարկուտները մեծ վնասներ են պատճառում գյուղատնտեսությանը։ Շնող համայնքն այս տարի բարեբախտաբար չի կարկտահարվել, սակայն տևական անձրևները խանգարում են պտղի հասունացմանն ու խոնավության պատճառով այգիներում ստեղծում տարբեր հիվանդությունների առաջացման վտանգ։
Բենի Քոչինյանի թեզյակիները ոչ միայն այս տարի, այլև առաջիկա մի քանի տարիներին բերք չեն տա։ Պատճառն այս տարվա գարնան ծրտահարություններն են, իսկ մայիս ամսվա անձրևային եղանակն իր գործն արել է, ու այգուց սպասելիքներ չունի։ Չիմ տարավ, կերավ, չիմ փչացրուց, լավ խնձոր եմ ունեցել վերարավ, լավ կարալոկը, մենակ ես մի հատ խուր մինա, որ է պահելա, լավ սրգել ունեի, ամեն ինչն է շատ լավն է, փչացավ էլի, փչացել է։ Գարունքը ծրտից, այդ մել Կորյուն Շատինյանը շնուղի գլխավոր գյուղատնտեսն է, հողագործներին հաճախ է օգնում մասնագիտական խորհուրդներով։ Նրա խոսքով այս տարի ապրիլի 4 եղանակին գյուղի հացատեկի ցանկատարությունները տուժեցին։ Հասկը չկարողացավ բարձրանալ ու շուտ հասնացավ։ Նույնը վերաբերում է նաև խոթարկներին։ Հիմա էլ երկարատև անձրևներն են խանգարում ծորենի լավ բերք ստանալուն։ Մոտարապես 15-20 սանտիմետր աճել են, դրանից հետո չեն աճում։ Դա պատճառ է ապրիլի երաշտը։ Իսկ հիմա մայիսին ինչքան տեղումներ են, տեղումները շատանում են, դա արդյունք չի տալի հացահատիկային բուսականությանը։ Հողում բարձր խոնավությունը լավ է միայն արևածաղկի և եգիպտացորենի ցանկատարածությունների համար, և խոնավությունը նպաստում է լավ բերքի ստացմանը։ Խոնավության հետևանքով հիվանդությունների առաջացման հավանականությունը մեծանում է հատկապես խաղողի այգիների համար, ասում է գյուղատնտեսը։ Այս խոնավության հետ կապված սնկային հիվանդությունները գլուխ են բարձրացնում, հիմա այս պայն ինչքան հնարավոր է ասենք շուտ կայլի այդ բուժման աշխատանքները կազմակերպելու, գյուղացներին խորհուրդ ենք տալի, ասենք խաղողի միլդյույի դեմ պայքար հաճախակի կազմակերպեն, ասենք նորմալ տալիս է 4-5 անգամ, բայց ավելի մինչև 5-6 անգամ կարելի է խոնավ եղանակներին տարվա սեզոնի ընթացքում բուժումները կազմակերպել։ Անձրևներն ու նաև կարկուտը մեծ վնասներ չեն կարող տալ կարտոֆիլի ցանքսերին, ասում է գյուղատնտեսը։ Վերջինս արագ վերականգնվող բուսատեսակը և նույնիսկ կարկտահարությունից հետո ոռոգման, բուժման, ասել է թե սնուցման ճիշտ ռեժիմ կիրառելու դեպքում կարելի է վերականգնել և բարձր բերք ստանալ։ Նույնը չի կարելի ասել հացահատիկի մասին։ Հրաչյա Պապինյան, Մերիկ Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզում այժմ սկսված են խմելու ջուր մատակարարող ջրագծերի հիմնանորոգման լայնածավալ աշխատանքներ։ 2013-16 թվականների ընթացքում Լոռու մարզի շուրջ 15 համայնքներում նախատեսվում են ներքին ջրամատակարարման համակարգի բարելավում։ Ասիական զարգացման բանկի միջոցներից նախատեսվում է ներդնել շուրջ 2 միլիարդ դրամ, իսկ վերակառուցման Եվրոպական բանկի միջոցներից 1 միլիարդ 460 միլիոն դրամ։ 3 տարվա ընթացքում մարզի համայնքների ներքին ցանցի բարելավման ուղղությամբ ընդհանուր ներդրումը կազմելու է շուրջ 3 միլիարդ 660 միլիոն դրամ։ Ստեփանավան քաղաքի խմելու ջրի ներքին ցանցը կառուցվել է 1988-ի երկրաշարժից առաջ և վերանորոգման կարիք ունի։ Ջրագծերի վթարների պատճառով ամեն տարի վնասներ են կրում ասֆալտապատված ճանապարհները, բացի այդ մեծ են ջրի կորուստները, իսկ վնասված ջրագծերով հոսող խմելու ջուրը կարող է համաճարակների պատճառ դառնալ։ 2012 թվականին սկսված ջրամատակարարման ներքին ցանցի հիմնանորոգման աշխատանքները կշարունակվեն նաև այս տարի, արդեն հայտարարված է մրցույթ։ Կատարվեց փոփոխություններ Անտառային փողոցում, Իսահակյան փողոցում, Նժդե փողոցում մի քանի այլ տեղեր այդպես փոփոխվեց նախնցել տարի, հիմա այս տարի ծրագիր կա և արդեն փոխվելու է հիմնականում քաղաքի կենտրոնական մասի ջրագծերը։ Ինչ խոսք անընդհատ այստեղ թե այնտեղ վթարներ են տեղի ունենում և անընդհատ նոր կառուցված ասֆալտները ստիպված են լինում քանդել։ Հիմա եթե փոփոխվի այդ ջրագիծը, ինձ թվում է արդեն շատ լավ կլինի։ Եվ հիմնականում քաղաքի կենտրոնական մասերն են այս տարի փոխարինվելու։ Նախորդ տարի Ստեփանավան քաղաքում մեկնարկել է ևս մեկ կարևոր շինարական ծրագիր։ Տաշիր բարեգործական կազմակերպության կողմից քաղաքում կառուցվում է մանկապարտեզի շենք։ Քաղաքապետարանի կողմից կատարվել է հողահատկացում, աշխատանքներն արդեն սկսված են։ Ձմեռվա ընթացքում, որովհետև շատ ցուրտ էր և հիմնականում, այսինքն հիմքային աշխատանքները դադարացվեց, հիմա վերսկսել են, արդեն կատարվում է ամրանային աշխատանքներ և բետոնացումը կսկսեն մի քանի օրից, արդեն լայն թափով սկսել են այդ աշխատանքները։ Մերիկ Օրոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ալավերդու վերակառուցված բժշկական կենտրոնի ծննդաբերական բաժանմունքում արդեն ընդունում են առաջին ծննդկաններին։ Մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքը զբաղեցնում է նոր շահագործված մասնաշենքի ամբողջ 3-րդ հարկը։ Բաժանմունքում տեղակայված է վիրահատարանը, պրոֆիլակտիկ այլ կաբինետներ մոնտաժված են ժամանակակից սարքավորումներով։ Բոլոր պալատները կահավորված են կենցաղային անհրաժեշտ սարքավորումներով, կա նաև առանձին խոհանոց։ Շահումյան թաղամասի ծննդատան շենքում բժշկական անձնակազմն աշխատում էր արդեն 30 տարի։ Եռահարկ շենքը կառուցվել էր որպես լեռնամետալուրգիական կոմբինատի բանվորների պրոֆիլակտորիա, ապա դարձել ծննդատուն, թեպետ խորհրդային տարիներին այն ապահովված էր բոլոր պայմաններով, ուներ 80 մահ ճակալ, այնուամենայնիվ տարիների ընթացքում շենքն այլևս չէր համապատասխանում ժամանակակից բուսհաստատության պայմաններին ու սանիտարական նորմերին։ Նախկինում շենքը նաև բավականին հեռու էր բժշկական կենտրոնից, որը որոշակի դժվարություններ էր առաջացնում ծննդկանների ու նորածինների համար այլ պրոֆիլի բժ
բժիշկ մասնագետներ հրավիրելու դեպքում։ Հիմա գտնվելով նույն շենքում խնդիրն այլևս գոյություն չունի։ 26-ը երևի մեր պատմության մեջ կմտնի որպես պատմական օր, որովհետև շատ երանելի եւ սպասված օր եկավ։ Մեկ-մեկ քեզ տվում է, թե այս երազատ իրականություն է, որովհետև շատ ենք մենք գնացել, վերապատրաստվել, խորհրդակցություններ, կուրսերի, ինչ-որ բոլոր տեսակի կոնֆերանսների եւ միշտ ինչ-որ բարի նախանձով ասում ենք, միթե մենք էլ կաշխատենք նման պայմաններում։ Անցնող շաբաթ Ալավերդու ACP ընկերությունում բնապահպանական քննարկում էր։ Ալավերդու պղնձաձուլական գործարանի 100 մետրանոց ծխնելույզի վերևում երկարատև դադարից հետո նորից ծուխ է նկատվում։ Դրա պատճառն այն է, որ գործարանի մետալուրգիական արտադրամասում ներդրվել է ասպիրացիոն համակարգ, որը որսում է կոնվերտերից անկասմակերպ արտանետվող գազերը և մղում դեպի 100 մետրանոց ծխնելույզ։ Մինչ այժմ այդ գազերը հնարավոր չի եղել գործել։ Այս համակարգի նպատակն առաջին հերթին մետալուրգիական արտադրամասում աշխատանքի պայմանների բարելավումն է։ Համակարգի շահագործումը դեռևս փորձնական փուլում է և դեռ ենթակա է կատարելագործման, սակայն այս համակարգով արդեն հնարավոր է որսալ կոնվերտերից անկասմակերպ արտանետվող գազերի 60-ից 70%-ը։ Վառարանից ավելի ցածր մակարդակից է արտանետում, իսկ խողովակից արդեն կազմակերպած ավելի բարձր կետից, այսինքն ցերման մակերեսը մեր ծանում է։ Դրանով իսկ նվազեցնելով կոնցենտրացիան SO2 գազի մոտակա տարածքում։ Ասպիրացիոն համակարգին ծանոթանալու նպատակով մետալուրգիական արտադրամասն այցելել Ալավերդու քաղաքապետը համայնքի ավականին Օրհուս կենտրոնի ներկայացուցիչը։ Օրեր առաջ Ալավերդու Օրհուս կենտրոնում պղնձազուլական գործարանի ազդակիր համայնքների ղեկավարների մասնակցությամբ քննարկում էր նվիրված բնավճարների հաշվարկի մեխանիզմներին։ Քննարկման ժամանակ առաջարկ եղավ ազդակիր համայնքների ներկայացուցիչների համար շրջայց կազմակերպել պղնձազուլական գործարանի մետալուրգիական արտադրամասում և տեղում ծանոթանալ արտադրամասում տեղադրված նոր համակարգին։ Ընկերությունը պատրաստակամորեն ընդունեց առաջարկը։ 100 մետրանոցից ծխի նշույլները, որ երևում են, դրանք նախկինում անկազմակերպ արտանետվող գազերն են, հիմա այն նպատակով, որ կոնկրետ մետալուրգիական արտադրամասում աշխատանքի անվտանգության պայմանները էլ ավելի ապահովված լինեն, այդ նպատակով ասպիրացիոն համակարգ է ներդրվել, որը անուղակիորեն որոշ չափով նաև Ալավերդի քաղաքի բնապահպանական բերրի փոքրացմանը կնպաստի։ Ընկերության հրավերին արձագանքել էր միայն Ալավերդու քաղաքապետը, հետաքրքիր էր Հագու, Աքորու և Հաղպատի գյուղապետերի պահվածքը, որոնք թեպետ նախապես համաձայնել էին ներկալինել այնուամենայնիվ առանց որևէ բացատրության բացակային։ Տեղեկացնենք, որ այս համայնքապետերը բավականին մեծ գումարներ են ստանում ընկերության բնապահպանական տույժերից, որն օգտագործում են բնապահպանական, առողջապահական և սոցիալական ծրագրեր իրականացնելու նպատակով։ Այս համայնքապետերն առաջին իսկ հնարավորության դեպքում ամենուր ներկայացնում են բնապահպանական խնդիրները, միայն թե 100 դրամ ավելին ստանան, սակայն անտարբեր են ընկերության կողմից իրականացվող բնապահպանական աշխատանքներին, ասել է, թե իրենց համայնքների բնակիչների առողջության նկատմամբ։ Հանդիպմանը ներկա Ալավերդու քաղաքապետն ասում է, որ եղել են տարիներ, որ բնապահպանական սուբվենցիաները կազմել են Ալավերդու բյուջեի շուրջ 1/3-ը, և քաղաքում այդ գումարներով կարևոր ծրագրեր են իրականացվել։ Վերջին տարիներին նոր ծխատարի շահագործման արդյունքում Ալավերդու վրա գործարանի բնապահպանական ազդեցությունը տասնապատիկ նվազել է։ Դրանով պայմանավորված որոշակիորեն նվազել են նաև ընկերության կողմից կատարվող բնապահպանական վճարներն ու ազդակիր համայնքներին դրանից արվող մասհանումները։ Մենք այս բոլոր քննարկումների և հանդիպումների արդյունքում մշակում ենք առաջարկներ, որպեսզի ներկայացնենք իրավասու պետական կառույցներին եւս մեկ անգամ ուսումնասիրել օրենքում հնարավոր փոփոխություններ կատարելու հարցը, որոնք ավելի համահունչ կդարձնեն օրենքի կիրարկումը նշված պայմաններում, որպեսզի խուսափել հնարավոր շահերի բախումից, կորպորատիվ շահ գոյություն ունի, համայնքի շահ գոյություն ունի, այս ընդհանուր հակասությունների պայմաններում գտնվի փոխադարձ ըմբռնելի, փոխադարձ շահավետ և առաջին հերթին հնարավորինս մեծ չափով հանրային շահը արտահայտող օրենք, որը համահունչ կլինի ներկա բնապահպանական իրավիճակին և հնարավորություն կտա այնքան գումարներ հատկացնել համայնքներին, որքան տվյալ աղտոտման պայմաններում իսկապես անհրաժեշտ է մեղմելու որոշ խնդիրներ։ Եվ վերջում Լոռու մարզում անցկացվեց պատանի երաժիշտ կատարողների ոսկե կարապ համապետական երաժշտական մրցույթ։ Առաջին անգամ այդ անվանակարգում մրցույթ կազմակերպվել է 1993 թվականին Գզարդմյանի անվան երաժշտական դպրոցում, սակայն այն եղել է համաքաղաքային։ 2 տարի առաջ միջոցառումը դարձավ մարզային և միայն այս տարի կազմակերպիչներ որոշեցին, ինչպես իրենք են ասում, ռիսկի դիմել և դուրս գալ քաղաքի ու մարզի շրջանակներից։
Հայտարարության անմիջապես արձագանքեցին տարբեր մարզերից եւ անցնող շաբաթ առաջին մրցույթից 20 տարի անց Ոսկե Կարապին մասնակցում է 3 մարզ, որոնք ներկայացնում են 12 քաղաքների շուրջ 90 պատանի կատարողներ։ Միջոցառման հիմնադիրներից է այսօր արդեն Զարթմյանի անվան երաժշտական դպրոցի տնօրեն Գագիկ Աղապապյանը։ Մեր առջև խնդիրեր դրված առաջ երթուն ստուգելու մեր քաղաքում գործող երաժշտական դպրոցների որակական մակարդակը, երկրորդը բացահայտելու շնորհալի տաղանդավոր երեխաներին եւ պահել նրանց հատուկ ուշադրության կենտրոնում, ինչև հնարավորության սահմաններում կատարվել է։ Սա մեր վերջին տեղեկատվությունն է, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։